Աննա Դանիբեկյանը, Ռոբերտ Քոչարյանի համար մեկ աջակիցը, այսօր 3 միլիոն դոլար կաշառքի գործով հերթական դատական նիստին անբաստանյալ Ռոբերտ Քոչարյանը չեր ներկայացել դատարան։ Դատավոր Աննա Դանիբեկյանը, սակայն, սանկցիա չկիրառեց նրանց նկատմամբ, ինչպես կվարվեր ցանկացած այլ դեպքում։ Պարզապես տեղեկացրեց, որ Քոչարյանի պաշտպաններ Հայկ Ալումյանից ստացել է դիմում, որ առողջական խնդիրների պատճառով չի կարող ներկայանալ այսօրվա դատական նիստին, սակայն որևէ բժշկական փաստաթուղթ կցված չէ դիմումին։ Իսկ Քոչարյանի պաշտպան Արամ Վարդևանյանից ստացել է դիմում, որ նախընտրական քարոզարշավի շրջանակներում ինքը Ռոբերտ Քոչարյանը և Արմեն Գևորքյանը պետք է մասնակցեն միջոցառումների Արարատի մարզում, և դրանից Վարդևանյանը ներկայացրել է ազգային ժողովի պատգամավորի թեկնածուների պատճեններ։ Դանիբեկյանը նշեց, որ Վարդևանյանը ներկայացրել է փաստաթղթեր Արարատի մարզի մի շարք համայնքներում միջոցառումներ անցկացնելու վերաբերյալ, որոնք դիմումներ են համայնքապետարաններ, սակայն նշած, որ դիմումների ընթացքի վերաբերյալ որևէ փաստաթուղթ ներկայացված չէ։ Ակնհայտ է սակայն, որ Քոչարյանն ու նրա դաշինքը այդ ժամին մարզային այցեր չեն կատարել։ Նա իր գրասենյակում հարցազրույց է տվել երկու ռուսական լրատվամիջոցի և հանդիպում է ունեցել Կարեն Կարապետյանի հետ։ Ասել է, թե անբաստանյալները բացահայտ խաբել են դատարանին առանց որևէ պատասխանատվության։ Պաշտպանության կողմի ներկայացուցիչների բացակայության պատճառներին անդրադառնալով, մեղադրող դատախազ Պետրոս Պետրոսյանը նշեց, որ պաշտպանության կողմի նման վարքագիծը նորություն չէ իրենց համար։ Նրա խոսքով նման վարքագիծն իրավաչափ չէ, և դատարանը պետք է համապատասխան դատավարական միջոցներ գործադրի նմանօրինակ վարքագիծը կանխելու դատական նիստերին, անհարկի չձգձգելու և դատական նիստերի բնականոն ընթացքով ապահովելու համար։ Մեղադրող դատախազ Գևորգ Բաղդասարյանն էլ նշեց, որ այս դատական նիստը նախորդ դատական նիստերի շարունակությունն է, թեև պաշտպանները, որոնք բացակայում են դատական նիստերից, կարողանում են դատական նիստերի դահլիճում ցուցաբերել ակնհայտ անթույլատրելի վարքագիծ և տեսախցիկների առաջ ներկանալ որպես դատական նիստերի ընթացքն ապահովելու ջատագով, այնպես ինչպես ոչ մեկը չէ, բայց այս դատական նիստին ներկայացված նրանց դիմումներն արդարադատության նկատմամբ անտարբերություն և վիրավորանք են արտահայտում։ Ինչ է նշանակում փաստաբանի օգնականի կողմից ներկայացված դիմում, այսինքն խաբար է ուղարկել, կամ ինչ է նշանակում ես հիվանդ եմ և դատական նիստին չեմ գալիս, նշեց Բաղդասարյանը, հավելելով, որ դատարան ներկայացված դիմումները վստահություն չեն ներշնչում։ Դատարանը հաջորդ նիստը նշանակեց ընտրություններից հետո հունիսի 29-ին, նշելով, որ այդ ժամանակ պարզ կլինի, թե անբաստանյալներն ինչ կարգավիճակ կունենան։ Հիշեցնենք, որ այս գործով Ռոբերտ Քոչարյանը և Արմեն Գևորքյանը մեղադրվում են առանձնապես խոշոր չափերով, Քոչարյանը 3 միլիոն դոլար, իսկ Արմեն Գևորքյանը 1 միլիոն դոլար կաշառք ստանալու համար։ Արմեն Գևորքյանը նաև հանցավոր ճանապարհով ստացված գույքն օրինականացնելու մեջ։ Քոչարյանի Շենգավիթում կազմակերպած հանրահավաքին եղել են դիտար խանութի աշխատակիցները, որոնց վերնաշապի հացնելով ուղարկել են հանրահավաքի։ Ինչպես ավելի վաղ հայտնի դարձավ, այսօր Ռոբերտ Քոչարյանը հանրահավաք էր արել Շենգավիթում։ Ըստ մեր հավաստի տեղեկությունների, Քոչարյանի կազմակերպած հանրահավաքի մասնակիցների երակշիռ մասը դիտան խանութի աշխատակիցներն էին։ Ընդ որում, դիտան խանութների ցանցը պատկանում է ՀՀԿ-ական Բահրամ Բաղդասարյանի խնամուն, ում ցուցակով ու պարտադրանքով էլ խանութների ցանցի բոլոր աշխատակիցներին ստիպել են վերնաշապիկներ հագնել և մասնակցել Քոչարյանի կազմակերպած հանրահավաքին։ Սրանով իսկ Քոչարյանը փորձում է շոու ցուցադրել ու թոս փչել հանրության աչքերին, իբրև թե ունի մեծ թվով սատարողներ, այնինչ վերջինիս հանրահավաքներին քաղաքացիները մասնակցում են պարտադրանքով ու աշխատանքից ազատման սպառնալիքով։ ուզում եմ բոլորի առաջ գոնարվեմ
Спасибо.